Մեր դպրոցը միշտ կարևորել է արտակարգ իրավիճակները և արտակարգ իրավիճակներում պաշտպանվելու հնարավորությունները։ Քանի որ Հայաստանը գտնվում է սեյսմավտանգ գոտում, մեզ մոտ միշտ իրականացվում է մեր թե քաղաքպաշտպանության պլանով, թե դպրոցի տարեկան աշխատանքային պլանով ուսումնական, գործնական, էքսկուրսիոն աշխատանքներ երեխաներին իրազեկելու համար նման իրավիճակներում և հատկապես երկրաշարժի ժամանակ, երկրաշարժից առաջ և հետո պաշտպանվելու կանոնները։ Նախաձեռնությունը առաջացավ, երբ կայանի աշխատակիցները այցելեցին դպրոց միասին անցկացնելու տարհանում երկրաշարժի ժամանակ։ Ինձ շատ հետաքրքիր էր այստեղ, հիմա դուր ամենաշատը եկավ լաբորատորիան և թունելում տեղադրված սարքերը, լաբորատորիայում հետաքրքիր էր գույնափոխությունը, իսկ թունելում սարքերն էր հետաքրքիր, թե ինչպես են աշխատում։ Ես միայն գիտեի երկրաշարժները, թե ինչից են լինում։ Ֆիլմից ես լիքը բաներ իմացա, իմացա ինչպես պաշտպանվեմ, ինչ անեմ, երբ որ շենքում եմ կամ շենքից դուրս։